Բարևարգել երստա դիտող, դուք դիտում եք առողջություն և գեղեցկություն հաղորդաշարը և այսօր մենք անդրադառնալու ենք տեսողության խանգարման և դրա լուծման խնդիրներին։ Ես զրուցելու եմ հրավիրել Շենգավիթ բժշկական կենտրոնի ակնաբույժ Մարիամ Բաղդասարյանին, ով նաև դասավանդում է առողջության ազգային ինստիտուտի աչքի հիվանդությունների ամբիոնում։ Եվ այսպես մենք այսօր զրուցելու ենք շատ կարևոր մի թեմայի մասին, դա աչքի լազերային կորեկցիան է, շատ մեծ խնդիր, և երբ ակնաբույժի մոտ ես գնում, հերթեր գոյացած նկատում մեզ, որ մարդիկ իսկապես այս խնդրով բավականին շատ դիմում են բժիշկներին, իհարկե հեշտ չէ գտնել վստահելի բժիշկ, նրանցից մեկին, Մարիամին, ես այսօր կհարցնեմ շատ հետաքրքիր մանրամասներ այս հիվանդության մասին, որոնք կհետաքրքրեն նաև ձեզ։ Եվ այսպես, Մարիամ, բարև ձեզ, սկսած որ տարիքից կարելի է դիմել աչքի լազերային կորեկցիայի համար։ Նախ ասեմ, որ այսօր ակնաբուժության մեջ տեսողության լազերային կորեկցիան շատ մեծ կիրառում է գտել։ Սկսած 18 տարեկանից կարող են կատարել լազերային կորեկցիա։ Ինչու այդ տարեկանից, որովհետև համարում ենք, որ արդեն 18 տարեկանից աչքի ռեֆրակցիայի կայունացում ունենք։ Սակայն ուզում եմ նշել, որ շատ կարևոր է, որպեսզի մինչև այդ տարիքը, եթե կա խնդիր, հայտնաբերվի ճիշտ ժամանակին և կատարվի ճիշտ շտկում, կլինի թե ակնոցներով, թե կոնտակտային ոսպնյակներով, արդեն որոշում է բժիշկը պացիենտի հետ միասին։ Եվ ինչու է դա շատ կարևոր, որովհետև այդ ընթացքում հսկելով աչքի ռեֆրակցիան և ապահովելով, կատարելով շտկում ճիշտ, ապահովելով բարձր տեսողություն, երաշխիք է դա, որպիսի հետագայում լազերային կորեկցիայից հետո ունենանք բարձր տեսողություն։ Հակառակ դեպքերում կարող ենք առնչվել օրինակ այնպիսի խնդիրների հետ, ինչպիսին է ծուլ աչքի համախտանիշը, որը ունի տարբեր աստիճաններ, թույլից մինչև ծանր։ Իհարկե այս դեպքում կարող ենք ևս կատարել լազերային կորեկցիա, սակայն ակնկալել բարձր տեսողություն արդեն բնականաբար չենք կարող։ Այո, Մարիամ, այս շատերին հետաքրքրում է, արդյոք լազերային կորեկցիայի դիմելիս դա մեկ ընդմիշտ լուծվող խնդիր է, թե պետք է կրկնել տարիներ հետո այս վիրահատությունը։ Հիմնականում կարող եմ ասել այո, ինչու նշեցի, որ պետք է վստահ լինենք, որ աչքի ռեֆրակցիան կայուն է, այսինքն այլևս չի փոփոխվում։ Հիմնականում լուծվում է լիարժեք խնդիրը, սակայն երբեմն լինում են շատ հազվադեպ, լինում են դեպքեր, երբ որ իհարկե լինում են ռեգրեսներ, այսինքն ունենում ենք նորից հետընթաց։ Այո, եւ այս դեպքում անհրաժեշտություն է առաջանում կրկնել։ Այո, կարող ենք կրկնել։ Շատ լավ, կան դեպքեր, որոնք ցանկությունը կա, սակայն հնարավորությունը չկա այն առումով, որ առողջական վիճակը թույլ չի տալիս, հակացությունները որոնք են այս առումով։ Իհարկե կան, կուզենայի առանձնացնել թե ակնային խնդիրներ, թե մի շարք համակարգային խնդիրներ, որոնք կարող են հակացում հանդիսանալ տեսողության լազերային կորեկցիայի համար։ Ակնային խնդիրներից երևի թե առանձնացնեմ եղջերաթաղանթի, աչքի արտաքին թափանցիկ թաղանթի հիվանդությունները, օրինակ բորբոքումները դրանց, կերածիտները, ինտերստիցիալ, նեյրոտրոֆիկ, եղջերաթաղանթի էկտազիաները, երևի թե շատերին ծանոթ կլինի կերատոկոնուս հիվանդությունը, որը ավելի շատ է տարածված, դա եղջերաթաղանթի պրոգրեսիվող բարեկեցումն է։ Այլ ակնային խնդիրներից նշեմ աչքի մյուս բեկող միջավայրերի, օրինակ ոսպնյակի պղտորությունը, կատարակտը, եւս կարող է, այո, հակացում է հանդիսանում վիրահատության համար, գլաուկոման, հատկապես չկոմպենսացված վիճակներում։ Համակարգային հիվանդություններից երևի թե նշեմ առանձնացնեմ շաքարային դիաբետը, որի ժամանակ շատ հաճախ ախտարում է աչքի հատակը, ցանցաթաղանթը։ Այսինքն դիաբետիկները չեն կարող դիմել լազերային կորեկցիայի։ Եթե կարող են դիմել, եթե չունենք ցանցաթաղանթի ախտահարում, այսինքն եթե շաքարային դիաբետը հսկված է, հա, եւ աչքի հատակը, ցանցաթաղանթը վնասված չէ, իհարկե կարող ենք կատարել։ Դրանք ավելի շատ հարաբերական հակացումներ են, ոչ թե բացարձակ։ Այսինքն դրանք պարզվում է տեղում բժշկի հետ միասին։ Այո։ Այո, Մարիամ, իսկ լազերային կորեկցիան միտված է լուծել նաև այլ խնդիրներ բացի տեսողական շտկումից։ Լազերային կորեկցիայի միջոցով կարող ենք շտկել կարճատեսություն, աստիգմատիզմ, հեռատեսություն, ինչպես նաև նորագույն մեթոդները, ժամանակակից լազերները ունեն հնարավորություն շտկելու նաև պրեսբիոպիան, տարիքային հեռատեսությունը, հա, այսինքն այն դեպքերը, երբ որ 40 տարեկանից հետո սկսում է զարգանալ տարիքային հեռատեսություն և վատանում է մոտիկի տեսողությունը, այդ նորագույն մեթոդը, սուպրակոր մեթոդը հնարավորություն է տալիս շտկել նաև դա։
Եվ մինչև որ տարիքը կարելի է այս առումով դիմել ձեզ։ Ինչպես արդեն նշեցի, կատարում ենք 18 տարեկանից սկսած, եւ կոնկրետ ինչ որ սահմանափակում չկա տարիքային, այսինքն կատարում ենք թե 50, թե 60, 65 տարեկանում, եթե իհարկե չկան այլ ակնային խնդիրներ։ Շատ լավ։ Եվ լազերային կոռեկցիա այս վիրահատությանը դիմած անձինք արդյոք ունեն իրենց կենսակերպում որևէ սահմանափակում, ենթադրենք ծով մեկնել չի կարելի, լողավազանից օգտվել չի կարելի կամ ցատկել, վազել, կան այսպիսի սահմանափակումներ։ Սովորաբար լազերային կոռեկցիայից հետո արդեն իսկ կարելի ասել հաջորդ օրվանից պացիենտները նկատում են տեսողության լավացում եւ գրեթե մոռանում են այն մասին, որ վիրահատվել են։ Այսինքն 1 օր է հետ վիրահատականը։ Այո, շատ արագ, քանի որ այդ ժամանակակից լազերները ունեն շատ բարձր ճշգրտություն եւ անվտանգ են, ուստի շատ հնարավորություն են տալիս շատ արագ վերականգնել ռեֆրակցիայի տեսակը։ Իհարկե կան որոշակի սահմանափակումներ կապված լողավազան, մարզասրահ հաճախելու հետ, մոտավորապես 1-1.5 ամիս խորուրդ չենք տալիս, սակայն վիրահատությունից հետո արդեն հաջորդ իսկ օրվանից մարդիկ անցնում են իրենց բնականոն կյանքի ռիթմին։ Շատ լավ։ Եվ նաև անդրադառնանք ձեր կենտրոնում կատարվող այս վիրահատություններին այն առումով, որ մարդիկ երբ ունեն հնարավորություն, սակայն անհրաժեշտ է կատարել այսպիսի վիրահատություն, արդյոք նրանք ունեն հնարավորություն ապառիկ եղանակով կատարել, մաս-մաս վճարել, կան նրանց համար որևէ վճարման համակարգեր ստեղծված։ Այո, կան։ Այսինքն երբ որ պացիենտը դիմում է, քննարկում է հնարավոր բոլոր տարբերակները, որպեսզի ստանան ճիշտ բժշկական ակնաբուժական օգնություն։ Շատ լավ։ Եվ աչքի այս կարգի խնդիրները, որոնք լազերային կոռեկցիայի միջոցով բուժելի են, վիրահատելի են, եւ իհարկե դուք նշեցիք, որ հաջորդ իսկ օրը մոռանում են առկա խնդրի մասին, արդյոք դրանք տարիների հետ ձեռք է բերվում, թե ժառանգական է։ Դրանք կարող են լինել ժառանգական, ինչպես նաև ձեռքբերովի, այսինքն եթե ծնողները տվյալ պացիենտի, հա, կամ մոտիկ ազգականները ունենում են խնդիրներ, նրանք կարող են ժառանգել այդ խնդիրը, իհարկե կարող են ձեռք բերել։ Ներկայումս մեր աշխատանքը առօրյան մենք չենք կարող պատկերացնել առանց համակարգիչների, առանց հեռախոսների, իհարկե դրանք նույնպես նպաստում են նրան, որպեսզի առաջանան խնդիրներ տեսողական։ Շնորհակալ եմ Մարիամ, եւ եթե ունեք որևէ կարևոր մեր հեռուստադիտողին ուղղորդում կատարելու, խնդրեմ այս պահին դուք ունեք այդ հնարավորությունը։ Ես ուղղակի խորհուրդ կտամ, եթե ունեք, հետևեք ձեր աչքերի առողջությանը, եթե ունեք խնդիր, ժամանակին դիմեք եւ ստացեք բարձրակարգ բժշկական օգնություն։ Այո, պետք է դիմել ժամանակին, այնուամենայնիվ աչքի հետ գործունենք, շնորհակալություն հետաքրքիր ինֆորմացիայի համար։ Շնորհակալ եմ։ Հարգելի հեռուստադիտող, շնորհակալ եմ նաև ձեզ բոլորից ուշադրության համար։ Աչքի լազերային կոռեկցիաներ այսօրվա մեր թեման, եւ իմ զրուցակիցներ Շենգավիթ բժշկական կենտրոնի ակնաբույժ, ինչպես նաև առողջապահության ազգային ինստիտուտի աչքի հիվանդությունների ամբիոնի դասախոս Մարիամ Բաղդասարյանը, այնպես որ եթե ունեք տեսողության հետ կապված խնդիրներ, մենք փորձում ենք ձեզ ներկայացնել գրագետ մասնագետների, Մարիամը նրանցից մեկն է, կարող եք վստահաբար դիմել բժշկուհուն եւ իհարկե ստանալ անհրաժեշտ կարեւոր բուժօգնությունը։ Լազերային կոռեկցիան այսօր շատ շատերին է հետաքրքրում, դիմեք եւ իհարկե կտեսնեք, ունեք այդ հնարավորությունը վիրահատվելու թե ոչ։ Այսքան այսօրվա համար, եղեք առողջ, մենք կհանդիպենք։